Ոստիկանության արդիկի բաժնի քրեական հետախույզները հավաստի տվյալներ ունեին, որ Հոռոմ բնակավայրի 9-րդ փողոցի բնակիչներից մի տղամարդ նույն համայնքի մշակույթի տան մոտ պահում է ապօրինի թմրամիջոց։ Իրացնելով ստացված տվյալները, հունվարի 26-ին Հոռոմ բնակավայրում ոստիկանները հայտնաբերեցին նրան, ձերբակալեցին ու տեղափոխեցին բաժին։ Տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվեցին պոլիէթիլենային տոպրակի և փայլատիթեղի մեջ լցված թմրանյութի նմանվող երկու զանգված, ընդհանուր 30 գրամից ավել քաշով։ Ձերբակալվածի հայտնածով դրանք հաշիշի յուղ են, որոնք ինքն է պատրաստել։ Դեպքի արդիվ Արտիկի և Անիի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։